Գյուղացիները իրենց հողամասում աշխատելու համար վարձատրվում են։ Սա կառավարության նոր ծրագիրն է, որի նպատակը սեզոնային զբաղվածության ապահովման միջոցով հանրապետության առավել խոցելի և աղքատ գյուղական բնակավայրերի բնակչության սոցիալական լարվածության մեղմումն է և աշխատանքի արտադրողականության բարձրացումը։ Ծրագիրն առաջնահերթության կարգով իրականացվում է գյուղացիական տնտեսության բնական պատճառներով ստացած վնասների վերականգնման համար։ Այս նպատակով Արարատի մարզին պետբյուջեով հատկացվել է 60.163.000 դրամ։ Այս տարի ուղղակի շեշտադրեցին ցրտահարված տարածքների, այսինքն Ծիրանի, Խաղողի տարածքների աշխատանքների համար։ Հաճախեցինք համայնքներ, հաշվառեցինք անձանց, մեզ տրամադրել են չափորոշիչներ, որի հիման վրա կատարվել են հաշվարկներ, թե որ հող օգտագործողին ինչքան աշխատավարձ է տրվելու։ Ծրագրում ընդգրկվելու առաջնահերթությունը տրվել է այն հող օգտագործողին, որի ընտանիքը հաշվառված է ընտանիքների անապահովության գնահատման համակարգում և ստանում է ընտանեկան նպաստ։ Ընտանիքում առկա է երկու և ավելի անչափահաս, ընտանիքի անդամներից մեկը հաշմանդամություն ունեցող անձ է։ Արարատի մարզում 53 համայնքներում հաշվառվել են 599 հող օգտագործողներ։ Հիմնականում աշխատավարձի հետ կապված հաշվառները կատարվել են մեր Արտաշատի տարածաշրջանի գյուղնախարարության մասնագետների կողմից։ Հաշվարկվել է տվյալ աշխատանքի համար ինչքան մարդ օր կօգտագործի հող օգտագործողը, ըստ դրա կատարվել են հաշվարկներ, թե տվյալ ամսում ինչքան աշխատավարձ պետք է ստանա հող օգտագործողը։ Ըստ դրա հաշվարկների մեր հաշվապան կատարել է նաև եկամտային հարկի հաշվարկներ, փոխանցել է աշխատավարձ և եկամտային հարկի փոխանցում հարկային տեսչություն, ինչպես նաև պարտադիր կուտակային։ Զբաղվածության կենտրոնի տնօրենը նշեց, որ ծրագիրը նախատեսված էր 3 ամսվա կտրվածքով, կախված թե ով ինչքան հող ունի։ Այսպիսով կառավարության ծրագիրը նպաստում է գործազուրկների և անմշակ հողատարածքների կրճատմանը, աջակցում անապահով ընտանիքներին և կանխում արտագաղթը։ Գոհար Ներսիսյան, Հրանտ Հակոբյան, Լուրեր։